մարդկության, որ 9 տարի չերել է, եւ նաեւ մայր տաճարի վերահոցման։ Եվ այդ օրերին նրանից հետո ամենայն հայոց հայրապետի հրահանգով պատարակներ էին մատուցվում ամեն օր մայր տաճարի մեջ, եւ այսօր արձագանքն է դեր այդ օրնության, այդ սուրբ պատարակների, եւ այսօրվա տերունական տոնի պատարակ եւ նաեւ ջերորդն են կտեղի ունեցել հայրապետի հրամանով։ Մերոնս, սիրելի հավատացյալներ, Սուրբ Հոգու փոխանցման միջոցն է։ Սուրբ Հոգի Աստված Մերոնի միջոցով է ներգործում։ Մերոնը որպես հաղորդիչ է։ Եվ դեր ավետարանի մեջ մենք տեսնում ենք յուղի փոծության ներկայությունը։ Անշուշտ Հինգ Տակարանում եւս մարգարեները, քահանաները, թագավորները օծվում էին յուղով։ Այսինքն համարվում էր յուղը, ձեթը, օրնված Սուրբ Հոգու աստվածային շնորների փոխանցման միջոցը։ Եվ նաև հետո մենք տեսնում ենք Նոր Կտակարանում, երբ մեղավոր կինը Քրիստոսի ոտքերը լվաց, իր արցունքներով, իր մազերով սրբեց և անուշահոտ յուղով օծեց։ Ավանդությունը ասում է, որ նաև այդ յուղը, որով օծվեց Քրիստոսի ոտքերը, Տիրոջ կոմից օրհնված առաքյալները իրենց հետ ունեցան, և երբ որ գնացին ավետարանական լույսը տարածելու աշխարհի տարբեր ծակերը, ուր որ գնացին, այդ օրհնված յուղը իրենց հետ տարան։ Եվ նաև Թադեոս առաքյալը այդ օրհնված յուղը բերեց Հայաստան աշխարհ։ Եվ հետագայում այդպես ամեն անգամ եպիսկոպոսների ձեռքով յուղը, նոր յուղը օրհնելու ժամանակ, հին յուղը խառնվում էր նորի հետ, և Գրիգոր Լուսավորիչը, մեր հավատքի հայրը, նույնպես օրհնեց Մերոնը, և նաև ազգային մկրտությամբ արքունիքի և հայ ժողովրդի մեր եկեղեցին հաստատվեց։ Մենք հավատում ենք, որ այդ յուղի մեջ, այսօրվա Մերոնի մեջ, որ մի քանի օր առաջ օրհնվեց, Քրիստոսի օրհնված այդ յուղի կաթիլը կա։ Եվ դա է նաև շարունակականությունը, մեր հոգևոր կապը անցյալի հետ, որը նաև խորհրդավոր է։ Մարդու մտքի, սրտի համար թերևս հասանելի չի տրամաբանության համար, սակայն աստվածային զորությամբ այդ հաղորդությունը կայանում է Քրիստոսի օրհնված յուղի միջոցով մինչև մեր օրերը։ Եվ նաև այդ դարեր շարունակ ամեն անգամ մեր օրհնենքի, մեր սրբազան հայրապետների աղոթներն է խառնվել Մերոնին։ Այսօր էլ մենք համեստ աղոթներն ենք խառնում այդ Մերոնին, և այդ խորհրդավոր կապն է ստեղծվում։ Եվ փառք Աստծո, որ նաև այսօր այս անգամ ևս արժանացանք այդ սուրբ խորհրդին։ Մերոնը վերածննդյան խորհրդանիշ է նաև, որտեղ Մերոնով, երբ մեկը մկրտվում է, վերստին ծնվում է, դառնում է նոր մարդ, և նաև իր ճակատին կրելով Քրիստոսի դրոշմը, նրա արյամ փրկագնաց լինելն է փաստվում խաչի նշանով։ Եվ մենք բոլորս կրում ենք մեր ճակատին այդ կնիքը, այդ դրոշմը։ Եվ այսօր էլ ջուրը օրհնվեց, որպեսզի այս օրհնված ջուրը մենք ընդունենք մեր ֆիզիկական էության մեջ։ Հիանալի աղոթք էր, որի մեջ մաղթանքն էր, աղաչանքը, որ այս ջրով Աստված բժշկություն շնորհի հոգիի մարմնի բոլոր ախտերից ազատագրում, միջև անգամ ոչ թե միայն մարդկային էությունը, մարդկային բնությունը, այլ ամբողջ բնությունը, հողը, ջուրը, բույսերը, ամեն ինչ մաքրվի Աստծո անունով, քանի որ գիտեք, դեռ ադամական մեղքի պատճառով Աստված անիծել էր երկիրը, հողը և ամեն ինչ այդ անեծքի տակ էր։ Քրիստոսի արյամ, Քրիստոսի փրկագործությամբ անեծքը Աստված վերցրեց։ Եվ ամեն անգամ այս խորհուրդների միջոցով մենք կրկին նորոգում ենք այն փրկագործության շնորը, որ Քրիստոս արեց մարդկության համար, իր արյունով մաքրեց, սրբեց։ Կանայի հարսանիքի պատմությունը կա ձեզ բոլորին։
հայտնի, երբ դիլամոր խնդրանքով ջուրը գինիի վերածվեց։ Անշուշտ դա իրողություն էր, որ իրականացել էր, տեղի էր ունեցել ֆիզիկապես, սակայն դրա մեջ շատ մեծ մեծ խորհուրդ կար։ Հինգ դակարանում մարդիկ ջրով էին մաքրվում, խորհուրդներից առաջ, շաբաթից առաջ, ջրի մաքրությունը համարվում էր նաև մեղքերի մաքրություն, ֆիզիկական մաքրության, սակայն ջուրը չի մաքրում մարդու հոգին և սիրտը, միտքը։ Եվ նաև մինչ Քրիստոսի աշխարհ գալը փրկությունը հասանելի չէր մարդու առաջ, երկնքի արքայության դռները փակ էին, մեղքի հատուցումը չէր եղել, և Քրիստոս ջուրը գինի վերածեց, այսինքն այդ գինին խորհրդանշում է Քրիստոսի արյունը։ Նա իր աստվածային արյունը թափեց խաչի վրա և արյունով մաքրեց ամբողջ տիեզերքը, մաքրեց մեղքը և իր կյանքով, աստվածային կյանքով հատուցեց մեղքի դիմաց։ Եվ այսօր մենք այս խորհուրդներին հաղորդ ենք լինում այս ծիսական արարողությունների միջոցով, օրհնված ջրի միջոցով։ Սակայն գիտեք, Աստված իր շնորը Սուրբ Հոգին տալիս է, շնորը և Սուրբ Հոգին համապատասխան անոտ տուփ ունեցողի։ Այո, սրբություն է մերոնը, սրբություն է մերոնա ջուրը, բայց երբ մենք մեր մեջ պիտի ընդունենք, նաև դա կախված է մեզանից, ինչքան ենք մենք մեր անոթը մաքրել, ինչքան է մեր անոթը պատրաստ ընդունելու։ Այո, չկա արդար մարդ, Սուգիրտն ասում է, բոլորը մեղանչեցին և մեղանչում են, սակայն երբ մարդ պայքարում է մեղքի դեմ, երբ մարդ հաշտ չի մեղքի դեմ, խոնարհությամբ աստվածային տված հոգևոր զենքերով ինքը պայքարում է մեղքի դեմ, Աստված շնորին արժանացնում է։ Մենք երբեք չենք կարող ասել, ես մաքուր եմ, ես պատրաստ եմ, ես արդար եմ, ես արժանի եմ այս շնորհները ընդունելու, եթե այդպես ասեցինք, մենք խաբված ենք ամենամեծ մեղավորին։ Մենք մեր վրա երբեք հույս չենք դնում, հույսը դնում ենք Աստծո ողորմության վրա։ Սակայն միաժամանակ Աստված ուզում է, որ մենք գործենք, միայն ասել, որ մենք հույս ունենք, բավարար չի, մենք պետք է գործենք, և հայրերն ասում են, այդ գործը մեղքի դեմ պայքարն է, որ դու հաշտ չես, քո մեջ կա փափակ վճռականություն ազատագրվելու մեղքից, և տված աստվածային զենքերով դու պայքարում ես մեղքի դեմ, և նաև մեղքի դեմ պայքարելով Աստված քեզ օժանդակում է, օգնում է։ Այսօրվա այս օրտնվա ջուրը այդ օժանդակություններից մեկն է։ Երբ մենք կստանանք մեր մեջ, մեր պայքարին, մեր անձնական պայքարին, մեր հոգևոր սխրանքներին, պատերազմին, նա կլինի որպես օժանդակող զենք, որպես ուժ մեզ տրված Աստծուց։ Ես դա եմ մաղթում, որ մեր սրտերը, հոգիները Աստծո առաջ բացենք, ամբողջապես մեղքից ազատագրման այդ ճանապարհի մեջ ճիքը, ջանքը դնենք, և դրանով աստվածային շնորով արժանանանք մաքրության շնորը ընդունելուց հետո լինելու ճշմարիտ բնակարան Սուրբ Հոգուն, որովհետև առաջին տաճարը մեր հոգիներն են Աստծո համար։ Թող այս մերոնաջուրը և նաև այս օրերի ամբողջ այս խորհուրդները, այս սրբազան իրադարձությունները Աստծո ողորմություն իջեցնի մեր ազգի վրա։ Կրկին մեր մեջ մեր նախնյած ճշմարիտ հավատքը հաստատվի, սերը առ Քրիստոս, ջերմ սերը, լինենք իրական ազգ ընտիր սեփական ժողովուրդ Աստծո համար։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք, մենք պիտի ապրենք Աստծով, մենք պիտի լինենք իրոք Աստծո ժողովուրդ։ Այն, որ հաճախ ասում ենք, մենք առաջին ազգն ենք քրիստոնյա, այսօր մենք պետք է դա մեր կյանքով փաստենք, մեր հավատքով փաստենք, և որի կարիքը տեսնում ենք, որ շատ ունենք, և դա Աստված, որ այս իրադարձությունների, այս սուրբ օրերի ողորմությամբ Աստված այդ արթնությունը շնորի, հոգևոր նոր կյանքի սկիզբ լինի մեր ազգի մեջ, և ամենակարևորը ապաշխարություն լինի, Աստծուն դառնալու ամբողջապես, սրտով, հոգով, խոնարհվելու, զղջալու և նրա ողորմությանը և շնորը արժանանալու։ Թող Աստված արատապես օրհնի ձեզ,
Այս ջուրը ուր որ պիտի հասնի, ուր որ պիտի տանեք, հիվանդի, ներյալի, վշտացյալի, թող Աստված մխիթարություն պարգևի, թող Աստված բժշկություն պարգևի բոլոր հոգեկան ցավերին, բոլոր ֆիզիկական ցավերին, բոլոր մտավոր ցավերին, թող իրոք այս ջրով մեր երկիրը ամբողջապես օրհնվի, ամեն։ Օրհնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայրենի բոլերքիցս Սուրբ գեղեցիկ եկեղեցական գեղեցիկ կամքո, որպես երկինքս երկրի, զգաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և հող մեզ պատիս մեր, որպես և մեր կողմ մերոց պատահանց, և մի տանիս մեզ փորձություն, այլ մրգյած մեզ չարե, Զիքրոյա, Հայրությություն, Եվ Սորություն, Եվ Հաղորդ, Ավիկյան, Սամեզ, Որդնեցից ստեր ամեն այն ժամ, ամեն այն ժամ, որդնություն, նորայի բերանի։ Որդ կյալ գերելուկ, իշնորած սրբով հույն, երթակ խաղաղության, Եվ Տեր Իսուս Եղեցյան ձեզ, ընդամենեսյանս, ամեն։ Շնորհավոր լինի։ Ամեն։